Բարոժες, հրաապարակի տաղավարում երկրորդ ստեղծված իրավիճակի շուրջ այսօր կզրուցենք ադեկվատ միջաբանության ռեկավար Արթուր Դանելյանի հետ։ Բարոժες պարոն Դանելյան, շնորհակալ եմ, որ հյուր եք գալվեցիք մեր տաղավարում։ Պարոն Դանելյան, եթե փորձենք կարճ նկարագրել Հայաստանում ստեղծված իրավիճակը, ապա ինչի՞ մեջ ենք մենք հայտնվել հիմա եւ ուր ենք գնում։ Ա, Մենք փաստացի զրկվել ենք պետականությունից դե ֆակտո եւ անտոնոմը գործը դեյուրո պետականից ծրկվելու պետականությունից ծրկվելու այդ գործընթաց։ Երբ ফাнкցան ծրկվել պետականությունից։ Ըստեղության դա տեղի ունեցավ նշանակալից օրը իհարկե 18 թվականի Գառնաններ եւ երբ Հայաստանում տեղի ունեցավ վերահսկողում, բայց ռետրոսպեկտիվ արումով կարելի է իհարկե 91 թվականից սկսած պետական գործիչների որոշումների հիմնվա վրա հասկանալ թե ինչու էր այս ամենը օրինաչափ եւ տրամաբանական իմ կարծիքով կա մեկնարկային կետը մեր համանդրության ընթոնումն էր որտեղ գրված էր որ մարդը գերագույն արժեք է դրանից բխող մնացած օրենսդրական եւ ենթաօրենսդրական ակտերը տնտեսական մոդելը աշխատային քաղաքականությունը ելեց նրան որ հայերը որոշեցին որ մարդը յուրօգ գերագույն արժեք է ոչ թե հայությունը կամ պետությունը կամ օրինակ արցախը եւ որոշեցին օտարել թանգով խորդել սենս ասեմ այն ոչ նյութական կապիտալը որը մենք շարանգել ենք մեր ապրել։ Ինչը կամ ով պետք է լիներ գերագույն արժեքը համանդրությամբ դու գերագույն արժեքը արժեք իմ կարծիքով ճշմարտություն է ցանկացած քրիստոնյա մարդու համար այդպես։ Ա, Եթե մենք քրիստոնյա ենք պետք է հետևեն պատվիրաններին, առաջինս պատվիրան ասում է ես եմ քո աստվածը։ Սամարացի համնդրության պետած գրային միանշանակ։ Եթե դու Քրիստոսն իա մարտես, իսկ մենք մեզ համարում ենք Քրիստոսն ավելին, մենք նույնիսկ գլուխ են գողում, մենք աշխարի առաջին քրիստոնեական պետությունն ենք։ Եթե հայերը քրիստոնյա են, ուրեմն հայերի օրենսդրությունը, ինչպես նաև տնտեսությունը եւ մշակույթը պետք է բխեր քրիստոնեական փիլիսոփայությունից, գաղապարախոցությունից, դոգմատիկայից։ Աստվածաշունչի վերածայինք սամարացի համնդրությունը իսկ ինչքան դեր կա դրանում եթե աստվածաշունչը ճիշտ է եթե դա ճշմարտությունն է պետք է ճշտից բխի քո կյանքը կանոնակարգող օրենքները այդպես մենք աշխարհիկ պետություն ենք որոն դանելյան աշխարհիկ պետություն ենք պետք է առաջնորդվենք աշխարհիկ պետության համապատասխան օրենքներով բայց իմ ասածը որևէ երբ չի մերժում աշխարհիկ պետություն լինելու հավա որը լավ ձեր ասածով այսինքն մարթորիկ աշխարհիկ նշանակումը հակ հակասել քրիստոնեությանը չէ ուղղակի քրիստոնեությունը եւ հավատքը եւ կրոնական դոգմաները դա ստեղնունը դա պետք է ռեկովալի հայաստանի հանրապետությանը դա պետք է կարելի է կնարկել բայց ես նման բան չեմ ասել ես ասում եմ եթե շմարտություն ավետարանում ա ուրեմն ավետարանը պետք է բխի կոմունացած մշակութային տնտեսական եւ քաղաքական նորմերը եթե դրանից ճիշտ ախո, ուրեմն կեղծիկից ա բախում, որովհետև կամ ճշմարտություն կա, կամ կեղծիկ երրորդը չկա։ Ձեր ասացա, որ հաշվի առնելով 91 թվականից ի վեր Հայաստանի քաղաքական գործիչների որոշումները ընդունած, չգիտեմ, մշակութային հանրակայանությունը, համայնադրությունը եւ այլն կարող են արձանագրվել արձանագրել, որ փաստորեն նախիններն են մեղավոր։ Ոուս նույն բարձամիտ լոզունգ է, բայց ուս ավելի մեր հասարակությունում նախքին չեն մենակ այն երեխաները, ինչ կան հասկանում եմ, ովքեր որ ծնվել են 2018 թվականի ապրիլի 23-ից հետո։ Պստեյյա, այսքան երսիով դուելենք դուք եկեք նախքին։ Աս գրասինակը որը որտեղ ձեր տաղավարն է, ես սա իմ առաջի աշխատատեղն է եղել 20 տարի առաջ։ Եվ աշխատելով հարկ վճարելով ինչ որ Քայլեր ձեռնարկելով Հայաստանում ես այսպես կամ այնպես նպաստել եմ Հայաստանում ձեր առողջ իրավիճակին։ Եվ այն փաստը, որ մենք բոլորս բոլոր քաղաքացիները մեղքի ինչով բերում ենք ստեղծած իրավիճակում, համար մեկ գիտակցություն, որ մտածող մարդիկ Հայաստանի հանրապետության էլիտա քոչոցալները Պետքա նախ ան ըն, գալեն ընդունի ցանկ ու կարոզեն եթե մենք պատասխանատվության ինստիտուտը ճանոցնենք մարդկանց մեջ յուրական ճուրս մեր գործողությունների համար մեր արացի եւ ճարացի ասացի եւ ճասացի մենք պետություն չեն կարողանալ օգารծենք պարոն Դանելյան հայրենիքի փրկության շարժման անդամները կարող են փրկել հայրենիքը կամ այդ պետականությունը որը ասում է կ արդեն կործրելենք տեսականորեն հայրենիքը կարող է բրկել ցանկացած ող։ Տեսականորեն այդ իրանց հայրենիքի բորկության ճակատ կոչյտցիալներն էլ կարող են դառնալ տեսականորեն։ Որիշ հարց որ փաստացի ես որով է քայլ միտված հայրենիքը բրկելու Իրանց կատարման չեմ տեսը։ Դրա համար չեք մասնակցում նայված շարժման հավաքներին։ Բաղրամեն փողոտայում չեք լինում։ Ու մենք այո, adekvat միջամտությունը որևէ առնչություն այդ շարժման հետ երբևիցե չի ունեցել։ Այս առումով, գիտեք, ինչն է տեղի ունեցել, երբ որ պատրաստումը սկսվեց, մենք առաջինիս կորը հասանք դի귿եր, ես հիշում եմ երրորդ ու չորրորդ օրը բլինդաժը փորձում էինք ворսալ ռադիոալիքները, որոնցով որ պաշտոնական գոհնը լրահոսին էինք ցանոթանում եւ Ես շատ հստակ հիշում եմ, որ կարծեմ երրորդ օրն էր, երբ Արցախի նախագահ Արայք Հարությունյան պանդեց, որ եթե ադրբեջանը շողնակի մարտական գործողությունները նա քանդրի Նիկոլ Փաշինյանին ճանաչել Արցախի անկախությունը։ Սա ինձ հանգստացրեց այն արմով։ որ, Նույնիսկ եթե մենք մեր կյանքի գնով ստիփաս լինենք, բահենք այդ դիրքերը, քաղաքական իշխանությունը ակնհայտորեն հասկանում է, թե որն է իրंचं քայլերի տրամաբանությունը եւ հերթականությունը։ Ինչ սա հանգստացրեց ես այս արմով, ես Արխային։ Ամ ন্তով ինչ որ ժամանակ մենք լրահոսից ամբողջովին կտրված էինք եւ մարտական ուղահայացի օկնության ինձ հասցրեցին մեսեջ, որ մեր լիգան Թումանյան իմ հետ ուզում ա զրուցի, ինչը իմ համար շատ զարմանալի էր։ Տեղ գտա որտեղ է թերախոսը աշխատում, եւ լիգայի հետ կապ հաստատեցի, եւ լիգան ինձ ասեց, որ Երևանում դե անանում քաղաքական որին մասնակցում է 18-րդ ժամը՝ 14-ը, ամենից դեպքում ինքը ասած 14 հսակցումներ, ինչ որ կոմունիկեին ստորագրել եւ կոչ են անում այդ կոմունիկեին՝ միանալ, կոմունիկեի պաշտոններներ ներ պաշտոնական կոմիտե ստեղծել եւ այլն եւ այլը։ Համկապնը շատ važդ համել։ Ես ճիշտն ասած չեի հասկանում ինչի մասին է խոսքը, ես լիկային ընդհանացյա ասցի լիկջան, հələ մի հատ լսի էլի։ Հերաuxը բարձրացրեց իրը, որին կը լսի ինչ հետակոցության տակ ենք մենք դնում։ Եվ դա իշու որ արտառոց օր չէր։ Դա անընդհատ օրը առնվազն երկարաժա։ Հոկտեմբերի մեջտեղներն էր չեմ իշում։ Հստակօրոք չեմ իշում։ Ու հետո Ստիլիկա հասկանում ես, ինչա կա քաթարվում։ Ասես լավ, ես կփոխանցեմ, որ մեր որոշում կայացողները անհասանելի են։ Ու այդ պահին ես հասկացա, որ մենք կատաստրոֆիկ իրավիճակում ենք։ Որովհետև ակնհայտ էր, որ դա նշանակումა որ քաղաքական իշխանությունները օր պատ, չեն պատ、պատրաստվում անել այն ինչ իրենք պարտավոր են անել իսկուն արցախի անկախության ժամանակ շատ որըսի է սցե գծված scénar-ը հունից դուրս գա եւ ակնհայտ դարձավ որ հայաստանում մի քանի քուսակցումներ քաղաքական անձինք եւ մարմիններ フォルシュալ այնպես անեն որ Արցախի անկախության հարցը օրակարգ չմտնի այլ կո փոխարեն նրանք պահանջեին իշխանությունից անկախություն ճանաչել որը ամենադรามատիկն ու միակ ճիշտ որոշումն էր ի՞նչ է դardo դա մեր ռազմական ելքի առումով ռազմական էական չէ ռազմական ելքը այս դեպքում այս իրավիճակը մենք պետք է հասկանանք որ պլանավորվել է 2007 թվականից երբ որ մադրիդյան սկզբունքները ընդունվեցին եւ մեծ ութնյակը Անժամանակ դերտնյակ է Ռուսաստանը դերտնյակի անդամը։ Հարճակետ սա ընդունելի տարբերակ։ Այսինքն աշխարհի 8 հզորագույն պետությունները ընդունեցին, որ Մադրիդյան սկզբունքները լավագույն տարբերակնա, որ ըստորի ըստերիչան Հայաստանը պետք է հայաստանի շահերի հաշվին գերտերությունները պետք է իրենց հարցերը տարածաշրջանում լուծեն։ Ռոբերտ Քոչանոսը Սերսարցյանըն փաստվում հիմքերը դրել։ Ես ես Պրոցեսի Եվես Վաղչանի։ Հիմք դնողը Ռոբերտ Քոչարաննական Սեր Սարգսյանն կամ մউনিսիպլե Ղոնտերպետրեսանը ուրիշ շարժ որ մեզ անընդհատ դաթելադրվել է եւ մեր պետությունը թերացել է 30 տարվա անցկում այդ ցիրից դուս գալու գործում ես արդի ունեցել եմ անձամբ Սեր Սարգսյանի դակ քննարկել եւ նույնիսկ իջել այդ առումով իր դիրքորոշումը բոլորիդ հայտնիա իմ դիրքորոշումնալ մեզ առումով Ես չորս ու 12 մարտի դին, բայց խնդիրը հետ է եղել որ 30 տարվա անց զումես թելադրվելա Մադրիդյան սկզբունքներ, մենք աննդատ հետաձգել ենք ռազմական առումով ամուր պահելով սահմանը, վերջում աշխարհը որոշեց որ չի հայերին պետք է կոտրել Ներսի, եկավ Նիկոլ Փաշինյանը եւ նոր սկսել ռազմական օպերացիա։ Իսկ դա եկավ թե վերեցին հայ համայնքը դա գերդերությունների որոշման արդյունքո՞ւմ է տեր ունեցա այս ամեն ինչը գծված սցենար է բոլոր մարդիկ ովքեր որ թեմային իշտե շատ ծանոթ էին հասկանում էին որ այսպես ալնելով միակ ալբերակը մի միջազգային համայնությանը ցույլ չտալ իրավական տես տեսանկյունից post factum պատերազմից հետո ամեն ինչը թղթերով կարգավորել հա օրթոքտերով նորմալ լինի դարսախի անկախությունը հայաստանի կողմից ճանաչելն է ուրիշ ոչ մի բան հայաստանը չի կարողանալ երբ որ ես իմացա որ մեր ընդդիմությունը ինչ որ հավակական process-ա սկսվա եւ այդ process-ի հիմքում կար்கավիճակը հարցը չի այլ հարց ա։ Ինչքան հասկացա, ինչ որ պաշտոն ստանձնելու, ինչ որ կոմիտե ստեղծելու եւ այլ։ Ես հասկացա, որ մենք սարսափելի իրավիճակում ենք։ Հիմա այսօր էլի հանրահավաքան որոշել անցկացնել, իհարկե միջև հաղորդում են եթեր գնա հանրահավաքը ավարտված կլինի, Սերս Սարգսյանը պետք է խոսի նախնական տեղեկությամբ այս հավաքի ընթացքում ըհենց շտաբի պետի եւ ընդհանրապես գլխավոր շտաբի տարածած հայտարարությունը այսօր նորից որ հիշեցում են որ մենք ժամկետները եւս ուothor-ը ընդհանրապես այս ու թորկա, պրոցեսներին ոնց վերաբերեվեն, ի՞նչ է տեղի ունենում մեր երկրում։ ըհին գորսկով մեր երկրում տեղի ունenum կուտակված պայմանական ռազմով գոլորշու բաստող այս դրան հասարակության մեջ հասկանալի պատճառներով կտակվելա բացասական էներգիա եւ որպիսի հետագայում թղթերով է սիրավիճակը կարգավորել ստաբիլիզացնեն կնիկը դնեն պետքա հասարակության մեջ բացասական տրամադրությունները ինչ որ ձեվ չեզոքացնա մենք վերջի 4 ամսվա ընթացքում այդ process-ն ենք նկատում ընդ որում ես հավատացած եմ որ թե բարեամանի վրա հավակստները եւ նույնիսկ քուսակցապետերը ովքեր որ այս ամեն ինչը կազմակերպում են ըստ էութիություն չեն հասկանում թե իրանք ինչ ու են նպաստում բայց փաստացի նրանք նպաստում են Նիկոլ Փաշինյանի իշխանության երկարացմանը եւ Արցախի օտարմանը Ա մեր հաղորդումներին, ադեկատի հաղորդումներին հետևողները նկատում են, որ մեր գրասենյակի պատրից 1-ի վրա ասպիս մեծ երկար խզբուզանք կա։ Ան գրաֆիկներ կան եւ այլն։ Ա դա իրականում այն սցենարն է, որը մենք երկու տարի առաջ գծել ենք, որով իրավիճակը պետքա զարգանար։ Եվ մենք հաշվում ենք, որ կետ առ կետ մենք գալու ենք, հասնենք այս կետին։ Հիմա վերջին կետն է։ Նիկոլ Փաշինյանը իշխանությունն ահավերժացնելու վերջին գետին է, ըը մենք հասը։ Սրա մասին կը քննում am քննարկումներին մաս կը մասնացած անձին կը հաստատեն, վերջին գետը կայանալու օրն առ օր որ Նիկոլ Փաշինյանը պետք է խժոռի հերոսի։ Հենց որ ինքը մի հերոսի խժորեց, հա դառնալու ան հաղթահարելի մոնստր։ Եվ այդ հերոսը այս դեպքում արդեն ունի Գասպարյանը։ Հիմա փորձում են հերոսներ ստեղծել, դերովս բਾਰੇ բախտաբար չի հաջողվում, որտեվ ոնիգասպարանը որով է կերպ այդ հերոսի կերպարը մենք չի կարող մատնի ինձ ես իհարկե ներողություն եմ խնդրում այն ամգերներից ովքեր որ, որ բարրաբանում են ոնիգասպարանի բայց ոնիգասպարանը մի մարդ ով չորրորդ օրը իր ասելով Փաշինյանին զեկուցելა որ պատերազմը ապարտված օդրանյից մի քանի օր հետո Փաշինյանից գեներալ գնդապետի պագոնը ստացել ու հետո 4-համիս լրրելա երկրում ստեղծած իրավիճակի մասին սրանից ավելի նենգ warkagից Ես կդժվարանամ պատկերացնել ցանկացած Հայկոմից առավելովս Այսպայ։ Ընտés որ Օնիգ Գասպարյանը հերոս կերտել չի ստացվի, ասեմ ավելին 17-ից էլ իրականում հերոս կերտելը չի ստացվի, եթե ես զգամ որ այդ հերոսը կերտվում է, ես դես խոստանում եմ, ես այդ հերոսին կոչնչացնեմ։ Ի՞նչ կարելի է ցույց տալ, որ պիսի Նիկոլ Փաշինյանին հաջողվի իրական հերոս խժռել հոշոտել։ Հենց որ նա դա արեց, իր իշխանությունը դառնալու հավ վեր։ Այդ դեպքում պարոն Դանելյան ինչը ստիպեց Օնի գասպարյանին 4 ամիս անց խոսել եւ պահանջել Փաշինյանի հրաժարականը։ Հենց ես ցույցում եմ, դեստեղ մենք շահարկումների դաշտ պետք է མ་տենք, չգիտեմ, ինչքանովա դա ճիշտ, ամենանդերպես հաստատ անշնորհակալ գործա։ Հենց ցույցանա զանգա ստացել եւ վառաչարքա ստացել, որը չէր կարող մերժել։ Սերս Սարգսյանիս է զանգ ստացել։ Ինչո՞ւ կարող ասել, զանգահարողը ո՞վ է եղել, կարող եմ միայն ընդհանալ, որ դա կապված է եղել ռուսական զենքի վարկանիշի հետ։ Ինչ չեմ ասում, որտեղ Նիկոլ Փաշինյան իր հանավակում նման баն ասաց, հետո Միքայել Մինասյանը գրառում արեց Telegram-ում, որ հայոց զանգ եղել է Սերս Սարգսյանի վերջի հարցազրույցում բավական միանշանակ գնահատականը էր Թվոնիկ Գասպարանին բնդելով որ Գենշտաբը խաբող բարچی եւ ակնարկելով որ Օնիկ Գասպարանին չէր կարելի նշանակել պաշտոնում այդտեղ դուք քննադատում եք հայերենի քրկության շարժման անդամների քայլերը եւ երեք էս մի գրանում է արվել որ թե նույնպես որոշակի քննադատություն կարող ված նրանց եւ նրանց կողմից ինձ մեսիջ եկավ որ ᱟ ᱟᱹվելի լավ ճարբերակ ունես, արի դու ար, արի դու բարձացի հարթակ, ռուպը ըը վերցու երբ որ դուք ինձ նույնը դες հարցնում ես, ᱟᱹվելի լավ ճարբերակ ունես։ Մի ռուպը, դուք ինձ հիմա մեծադրեցի քննադատության մեջ, ես ինձ ոչ էս հարцоզրույցը գեփ 1 քննադատություն են չես ասել։ Դե դեր խոսքը որ իրանք երկարացնում են Նիկոլ Փաշինյանի, ոչ ես պես հարцоզրույցը ես դառնացել նայած ոնց է նայում դա քննադատությունը ես գովեստը ամեն դեպքում ես գովեստի խոսքեր չտեսնեմ ես ին վերջի հարցազրույցում մոտ կես տարի առաջ էր դա ասել է որ ցանկացած անձ կամ կառույց որը Նիկոլ Փաշինյանի դեմ է պայքարում կարա ակնկալի որը չեմ խանգարելու որ որ դեպքերում կարող է նույնիսկ աջակցել եւ դա է պատճառը որ ես ամիսների ընթացքում ես լարել եմ բայց իմ համար արդեն ակնհայտ է դառնում որ կամ թեականը 17-ը ոչ թե փորձում է Նիկոլ Փաշինյանին դեմ պարկարել, այլ երկարացքում է իր իշխանությունը եւ շատ հնարավոր է մոտ օրերս մենք անցնենք այն ռուբիկոնը, որից հետո Նիկոլ Փաշինյանին հնարավոր չի ինը առ հասարակ իշխանությանը ձգկել։ Ինչ վերաբերվում է այլ ընդրանքին, որի մասին մենք խոսում ենք ես ասում եմ։ Միակ տարբերակը գծված ցենարա, այս փորված ուննա, որով մենք բոլորիս ազգովի ուղարկել են խոհտել դա արցախի անկախության հարցը բարձրացնելն է ես պատրաստ եմ քննարկել մասնագետների հետ դրա իրավասությունը դրա իրատեսականությունը դրա ռազմական եւ քաղաքական չգիտեմ նրբերանգները պատրաստ եմ դա քննարկել ցավը նրանում է կայանում որ ոչ մեկ չուզում նույնիսկ ծպտուն անել որովհետեւ որովհետեւ բոլորին թվում է որ հենվելով արտաքին քաղաքական չակերտավոր գործունկերների վրա իրանք կկարողանան հայաստանում իրավիճակ փոխեն։ Չեն հասկանում էս մարտիկ, որ մեծ ու ութնյակում բոլորը կողմ են ըղել մադրիդյան սկզբունքներին եւ իրագործվելա այն, ինչին կողմ են ըղել բոլոր ղերտերությունները, հետեւաբար չկա որևէ ղերտերություն, որի վրա հենվելով դուքը կարողանաս խախտես մադրիդյան սկզբունքները։ Հանդանալն պետք է մի հատ հասկանանք, թե օրակարգում ինչ հարցը դրված։ Ձևակերպենք այդ օրակարգային հարցը։ Իրանք ասում են ան... Նիկոլ Փաշինյանը պետք է անհապաղ հեռանա, դրանով իսկ մենք պատրաստ ենք փրկել հայերենիքը։ Արցախի մասով գուցե սա ակտիվ կոնտեքստում է դիտարկվում։ ես լսում եմ, ոչ թե Արցախի անկախության հարցը չբարձրացնում, չեմ ասում ճանաչեն։ ասում ոչ թե այդ հարցը չբարձրացնեն Նիկոլ Փաշինյանը հնարավոր չի հեռացնել։ Ինչպես որովհետև ոչ մեկին աշխարում պետք չէ Նիկոլ Փաշինյանին հեռացնել։ Ոչ մեկին։ Ոմաս մի քիչ ավելի <th>թուն</th> Նիկոլ Փաշինյանը պետք, ոմաս մի քիչ ավելի ուժեղ Նիկոլ Փաշինյանը, բայց բոլորի շահերի ցավախան որ Նիկոլ Փաշինյանը մնա։ Որովհետև մեծ 8 հնյակը որոշելա, որ Արցախը պետք է անցնի Ադրբեջանին։ Ցանկացած այլ ուղղորդական Նիկոլ Փաշինյանի փոխարեն տեսականորեն կարող է հարցի տալ դني այդ որոշումը հետևաբար իսկ Նիկոլ Փաշինյանը ղդա այդ մարդը ղախտ ծորագրելա ու ղախտ քնքի չունի արցախի օտարմանը հետ։ Գիտեբ հետևաբար միゃք քայելա որ դու դու ես ցանկացած անցկարա ձեռնարկի այս սցենարը խախտելու համար բարձրացնելնա արցախի ղարկավիճակի հստակեցման անորոշության մասին։ Բանն դա նրան ցավալի է իհարկե բայց Թուրքիան իշխանությունները սատարում են իրենց աջակցությունն են հայտնում հայաստանի իշխանություններին։ Եթե ուզում եմ հարցնել, ça կարելի է դիտարկել Ռուսաստան-Թուրքիա հակամարտության կոնտեքստում Հայաստանում տեղի ունեցող process-ները թե մի փոքր այլ, կամ ընդհանրապես ներք քաղաքական նեժան գործընթացը։ Այլ կոնտեքստ իրականում գոյություն ունի։ Մի բացի ռուս-թուրքականից։ <coughs> <coughs> Այս քաղաքական հայտարությունները, որոնք իբր թե ուղղված են Հայաստանի իշխանությանը, իրականում ուղղված են Ռուսաստանի իշխանավորներին։ Թուրքերը փաստացի ասում են ոնց պայմանավորվել են, tencentը պետք է անենք։ Նիկոլ Փաշինյանը եթե հեռանա, պետք է հեռանա համանրադրական ճանապարհով։ Եթե որ Վլադիմիր Պուտինը իր մեր թեմայով վերջին հարցազրույցում խոսում էր պատերազմի շամար պատերազմի մասին, ընդհացի մասին, երկու շատ կարևոր թեզ առաջ բերեց եւ ֆիքսեց իր վերաբերմունքը։ Եվ այդ թեզերը մեզ չեն վերաբերում։ Դա Թուրքիայի իշխանական ուղակների համար էր հնչեցվել համար 1, որ Նիկոլ Փաշինյանն ադավաճան չի համարում, եւ համար 2, որ հակասահմանադրական միջոցառումները նրանք չեն ողջունել Ռուսաստանը։ Այսքան Ռուսաստանը դեր է լվանում է։ Որ սնափոստա է տում էր Թուրք գործընկերներին, որ ֆիզիկապես չփորձելու վերածնեն Նիկոլ Փաշինյանին եւ փողոցով չեն փորձել վերածնա հետևաբար ի՞նչ մտա պավարություն ասեցել որ կա պայմանավորվածություն այդ երկու տարածաշրջանային տերություններին մեջ որ հայաստանում եթե իշխանությունը փոխվի այն պետքա փոխվի համաներկան ճանապարհային ծառայողությունը պետքա ընտրի թուրքերը դրան գնացել են քաշ գիտակցելով որ իրանց ցանցը հայաստանում այնքան հազորա որ ցանկացած դեպքում նրանք հաղթելու են լինի դապա պարշինյանով թե չգիտեմ պողոսով պետրոսով Ռուսաստանը նրանք գնացելը, որ որովհետև Իրանց համար հիմա շատ փխրուն է իրավիճակը արտաքին քաղաքական, եւ նրանք ամեն կեր փորձում են խուսափել ռուս-թուրքական բախումից։ Թուրքիան գործակալ գործակալներ ունի ազգային ժողովում ծես։ Ես վստահ եմ, որ ունի ոչ միայն Մինասյան Միքայելի բացահայտումներից հետո ունեմ դիտապետում են որոշ ծեղեկությունների, որ ժամանակին նույնիսկ տարբեր թուրք գործակալների միջով հավ կոնֆլիկտներն էին առաջանում Հայաստանում, ասենց ասեմ, գործակալական ցանցի առաջնորդի դերի պայքարի համար։ Ընդ որում ազգային ժողովի այդ պոդիումնստ հստացներում մեկ կամ երկու հոգիա որ գործակալ։ Իմ քալիս նկատիունակ թե ընդհանուր երեկխմբակցությանից։ Այո, իմ քալիս։ Այդը դուք 2 տարի առաջ հայտարարել եք, որ Միքայել Մինասյանը անդիմության լավագույն տեխնացնա։ Հիմա հենց այդ կարծիքին, թե արդեն իրավիճակը փոխվի։ Այո, ես ես ձեր հարցին պատասխանելով երկու տարի առաջ այո, պնդեցի, որ ա, անիրատեսական եմ համարում ամդիմության կոնսոլիդացիան, բայց եթե այդ կոնսոլիդացիան տեղի ունենա, դա պետք է araշնորթի Միքայել Մինասյանը։ Ես կարծում եմ, որ այո, ն, նույն իրավիճակը էսը։ Միքայել Մինասյանը նման թիմ ոչ մակ Հայաստանում ճունի, Միքայել Մինասյանը նման փորձ եւ աշխատունակություն, այսպես ասեմ, ոչ մեկ Հայաստանում ճունի։ Փաստացի, միակ մարդը ով սոցիալական ցանցում կարողացավ հակադրվել, հակաճառել եւ շուկագրավել Նիկոլ Փաշինյանს դեմ Միքայել Մինասյանը։ Միքայել Մինասյանին էլ է շատ մեծ դրում նախкинуմ թույլտված ցխալները եւ նախքին իշխանությունների օրոք ընդհանուր գլոբալ ցխալների մեջ, որի մեծ դերակատարումն է ունեցել, չէ կարծում ին, ինքը սխալներ չունի։ Կոնկրետ ո՞ր մեгаդրանքի մասին խոսքը։ Ահա իշխանության մասը եղել եւ իշխանության իշխանության ներսում առանձին իշխանության ճյուղ է եղել, այնպես են ասում, ցentralային կերպով կառավարել է իշխանությունը եւ նրան աջակցած ցանկացած անձ, ով երբերեւից իշխանության մասը կազմել կարելի է մեгаդել իհարկե։ կա դր այդ հոգնիկ պաշինյանին եւ այլ պրոյեկտների ծնունդ տալու մեջ են մեղադրում Նիկոլ Համիքայլ Մինասյանին։ Գիտակ ինձ էլ իմ համար շատ շոկային էր իմանալ որ ֆինանսապես դարիներ շարունակ փաստացի Նիկոլ Պաշյանի հիմնական Երևի ընդհատումը եկամուտի աղբյուրը եղել է այդ թերթերի խմբական խմբականակի յեդգնման ուրեմն պայմանագի Այդ դرائیմեքտեղ ես գիտեմ որ վերահասկողություն ստանալու համար իրավիճակի նկատմամբ Հայաստանում նախորդ իշխանությունները շատ հաճախ են ֆինանսական լծակների դիմել եւ Միկոլ Փաշյանը միակը չէր։ Դա նրանց գործիքներից մեկն էր, ֆինանսական ծածկատը չէր, պանոդանելյան։ Ֆինանսապես կաշառելու միջոցը իրանց գործիքներից մեկն է, որով Սերգ Սարկիսյանը 10 տարի Ահա այստանը ի՞նչ է շատ դայուն է բանը։ Անազդիվ չնարվել հասարակության նկատմամբ։ Ով Նիկոլ Փաշինյանը, վստահեմ, այո։ Ոչ, իշխանությունները ծառացան Միքայել Մինասյանը։ Իրանք աճացրել են նման Դուք իշխանությանը հարցրել եք այն ժամանակ արդյոք նրանք վճարում են Նիկոլ Փաշինյանին։ Եթե դուք այդ հարցը տայեք Միքայել Մինասյանին, նո ասեր չէ, դա կլիներ անազնիվ։ Միքայել Մինասյանը իերարխիայում է։ Այդ հարցը տվել են Նիկոլ Փաշինյանը, ասելով՝ ոչ։ Ոստելա այդտեղ anastomosis-ը ասաց ոչ այդտեղ anastomosis-ը վերասոցսենա որ դուք չեք հարցնելու Միքայել Մինասյանը իր համար դեսպանի քարքավիճակով զբաղված է դիվանագիտական աշխատանքով մենք իրեն նախ հնարավորություն չունենք հարցնելու հետո այթում օթոմ կախված լուրերային պատտվումային մենք էլ սովորել են դրան ես խիստ կասկածում եմ որ հարաբարակը եթե ուզենար հարցուցել Միքայել Մինասյանին ինչ որ բան կկարողանա պատիթում իր գտնվելը Վատիկանում բան դանել նան ժամանակ բոլորը բոլորի հետ կապվում էին այդ թվում Միքայել Մինասյանի տա իշխանությունների հետ հարցեր եղել են չէ բայց դուք մեզ ադրում եք անանձնացում ես չեմ ուզում որ ստացվի որ ես իր փաստաբանի դերն եմ ստանձնում բայց ելեմ ասում եմ եթե այդ մարդուն հարցը տվես ու նա դες խաբելա դա անանձնի է եթե դուք այդ հարցը չեք տվել անանձնություն հարցը այստեղ չկա որովհետև ես վստահ եմ Նիկոլ Փաշինյանից զատ միամուշ ցուսակ ա եղել քաղաքական լրատվական եւ ակտիվիստական կազմ իշխանությունների որոնք ֆինանսավորվել են իշխանությունների կողմից բազմեցս գրվում էր Սերս Սարկիսյանի մոտ գնացող անդիմադիր կազմի մասին որոնք կոճվում էին հաճախորդներ բարամիակ ժամվեցի հաճախորդներ ես ըստ ես վստահ եմ որ այդ հաճախորդների ցուցակը եթե ոչ հազարավոր է ապա հարյուրավոր է հաստան ազնիվ էր իշխանության կողմից նշանակեր բարվել քաղաքական դաշտի հետ ընդհանուրպես բուցել հաջախորդ քո արցի ֆորմայի քննի մատիներ։ Փարի քո արցի ֆորման փոխեմ, որ կարողանամ քո ուզոց պատասխանը կեստամ։ Որպես ազնվության մասին arii խոսանք, այլ արցունավետության, նպատակահարմարության, ոչ ինց չի թվում, որ այդ քաղաքականությունը նպատակահարմար է Հայաստանի ազգային անվտանգության շահերը արժվելով։ Ինչ տվում է իշխանությունը պետք է հակառակ պրոցես աներ, ոչ թե պետք է որ ամեն սրիկանին գներ որ վերանը փاگեն, այլ առ հասարակա աճոցներ առաքինի մարդկանց։ Որ իրանք ճշմարտությունը ասելով կարողանային սրիկաների վերանները փاگեն։ Ուրիշ մինատինեն առաքինիները ոչ թե սրիկաները։ Այո, այո այսքանստե խոսքը ոչ թե ազնվության կամ անազնվության մասին է, այլ նպատակահարմարության եւ արդյունավետության մասին։ Ես այդ առումով շատ լուրջ հարցադրումներ ունեմ թե Սերս Սարգսյանին թե Ռոբերտ Քոչարին եւ թե Լևոն Տերեփեսյանին։ Այո, բոլորը այդ սխալները գործուրել են, ուրիշ şart, որ ամեն դեպքում նույնիսկի մարտադրումները մի փոքր թերի են, քանի դեռ ես պրակտիկայում այլ ընտրանքը ծուրջ չեմ տվել։ Վերադառնանք մեր իրականություն։ Ազգային անվտանգության ծառայությունը փնտրում է ֆեյքին, Պարոն Դանելյան, այն ֆեյքին, ում ֆեյք լուսանկարը դուք պրոյեկտով պատկերել եք ԱԱԾ-ի շենքին, եւ եւ նվեր էի կարել, որ մի քիչ ձեւով բավարված զգան հիմա ընթերտուկներում։ Ո՞նց գնա այդպես։ Մենք լուսը բրեինգ, թերբառացի օրենք եւ թե փոխաբերական իմաստով այդ հանցագործության վրա եւ այդ առումով օգնենք ԱԱԾ-ին փնտրել սխալները իրանք իրancs ու մեջ։ Իդեպ պայց ֆեյքին Գագիկ Սողոմոնյան անունով դուք հայտարարել եք ձեր վարչապետի տեխնացու։ Բայց ինչու ընդհատեցիք որ այդ օկտակերը օկտակերը ֆեյքա։ Ես ոման դեպքում դա ընդհատրությունն է։ Թեստում են որ ԱԱՀ-ը բռնում է այդ օկտա տiroչ անվանտակ հանդեսակող ընդհանրյալ կասկատյալները Արաս Աղաթելյանին, Կարեն Բեկհարյանին եւս երկու օկու։ Բայց դա չի բացառում ես փաստը որ կարող է Գագիկ Սողոմոնյան գովություն ունի։ Դա ինչ որ մեկը գովություն ունի, չէ՞ այդ թվում այեր հնարավոր է գագիկ Սողոմոնյանը այսքան այսքան մի կոնդ դնենք այն պաստա այն պաստա որնա կոնֆեյկա կամ չէ դա դեռ հաստատված չի ինչ վերաբերում է այն պաստուն որ ես թեկուզի հեղնանքով բայց ի мае տեսողերս նրանց մեկում հర్చակել եմ իրան որը գտնի հաբոնի ժամարջոթի տեխնացու դաի պատասխանը այն է բոլը process-ների որոնք հայաստանում տեղի են ունենում իսկ եթե գագիկ Սողոմյանը fake-ն է եւ խնդիրը կայանում նրանում որ նա fake դինելով շուտ դեղեկատվությունա տարածում եկեք իրեն իրանց անուններով կոչենք մեր գեներալիզացիան fake որտով փաստոց ինչ որ հայտարարություններ են անում ոչ դրանից ոչ մի բան չի հետևում ես մեր իմ դիտակցումներ գեներալով հայտարարում որ վարչապետը այլևս ցանկալի չի Պետքան նույն օրը զորք մցնի քաղակ։ Կմցնի, կարծում եք կմցնի, գա։ Մեր իշխանությունն ավֆեյք, մեր հեղափոխություն քոչուցալներ ֆեյք, մեր սպատերազմներ ֆեյք։ Հանդիմությունն էլ։ Ա իմոց ստեղծումը տպավորություն, որ ընդդիմությունն էլ։ Գերկնում եմ, ես, քանի որ բազմաթիվ ուներ ունեմ հիմա բաղդանանում հավաքած եւ իրենց կատարումները մոտիվացիան իմ ոթ հարց չի առաջացնում որևէք։ Ա բայց տրավմաբանությունը քայլերի բազմաթիվ հարցերը առաջացնում լոգոսը ապակասերա լոգիկան ապակասերա գործում։ Պարամյանում հավաքված ժողովրդը մի քանի օր առաջ գրեթե հերոսացում էր Արմեն Սարգսյանին, այն դեպքում երբ նրանցից շատերը երկու տարի շարունակ քննադատում էին Արմեն Սարգսյանին։ Արմեն Սարգսյանը նորից հաստափացրեց բոլորին։ Ես էլին Facebook-ը յետնանկարնային փոխել։ Արմեն Սարգսյանի հայտարարություն։ Պաստրին դուք եք գողបានել։ Մի փոքր։ Մի փոքր շատ չի։ Չէ, եթեฟ սարկազմից մի փոքր դուրս կանք, թե ով ո՞նց է վերաբերվել ինչի արել, ամեն դեպքում արժանացող է հույսը արտածել, որ Արմեն Սարգսյանը կգնա վճռական քայլի եւ Ինչու? Որտեղ է տրամանբանությունը։ Ես ուզում եմ հասկանամ։ Ա հասկանում եք Արմեն Սարգսյանը։ British Petroleum ընկերության խորհրդի անդամ։ Եվրոպական վերակառուցման եւ զարգացման բանկի առաջին ղեկավարներից մեկը։ Ա- Թուրքիայում եւ Ադրբեջանում բիզնես շահեր ունեցող անձնավորություն, որնա հերքելը, հետո մենք ապացուցել ենք, որ իրա հերքումը սուտ է։, հերքում է Ա- դրանից զատ, այդ ամ ինչը մի կողմ եմ տնում։ Ես ծածայտել եմ այն ինֆորմացիան, որ ալումես Սարկսյանը, Եվրոատլանտյան դաշնքի անվտանգության նախաձեռնության անդամ է, որում ղեկավարն է։ Եվ այդ նախաձեռնությունը Թուրքիայում հանդիպելով տարիներ առաջ որոշում էր կայացնել, որ Թուրքիայի դերը պետք է բարձրացնել կարածաշրջանում մասնավորապես ՀՀԿ Մինսկի խմբի ողմամբ հասկանու՞մ եք Արցախի քարքավարման ողմամբ որպեսի տարածաշրջանում կայունությունն աւելանա։ Այսինքն ո՞նց եք դու դուք պատկերացնում Արմեն Սարգսյանը ով 파สตացի, անգլոսաքսոն առաջին հերթին եւ թուրքական շահերի 카โรզիչն է եւ երկրորդ հերթին, ընդ որում 카โรզիչից էլ բարձրը 파สตացի իրագործողն է Հայաստանում, պետքա ինչ որ հակաթուրքական, պրոռուսական քայլի գնա՞ր։ Այսինքն Արմեն Սարգսյանի երեկվա որոշումը այդպես կիսահաղի վիճակում կարելի է ձևակերպել։ Ընդամենը ժամանակ ժամանակ զուգելու որոշում էր գողոշի մի քիչ լողալ, մի քիչ նվազեցնել մարդկաց պասիոնառությունը եւ հետո փաստի առաջ կանգնես։ Ուզում եմ ասել այդ որոշումը ավելի շատ այսինքն դրթված էր այդ geopolitiki շահերի, ծեր թվարկած թե ուղղակի Նիկոլ Փաշինյանն իսկապես գնացել էր Հիվանդատես ձերքերդել համոզել է որ արի սենց հարա։ Ա, ես միանշանակ շարունակում եմ ասում, որ նա պաշտպանումը առաջին հերթին անգլոսաքսոն եւ հետեւաբար երկրորդ հերթին թուրքական геոքաղաքական շահերը, բայց նաեւ ուզում եմ հավելեմ, որ անկախ իր որոշումից իրավիճակը Հայաստանում չի փոխվելու։ Դրանペ չի դաս նշանակությունը տալ կապ չունի ինքը կա հերաշներ Օնիգ Գասպարանին թե ոչ։ Որտեւ Օնիգ Գասպարանը փաստացի չորս ամիս որով է խնդրի չունեն Հայաստանում տեղի ունեցող process-ների հետ։ Այսինքն անկախ նրանից ոնի Գասպարյանը կմնա Գենշտավի պետ, թե ոչ, Արցախի կարգավիճակի հարց ոչ մեկ չի բարձրացնելու։ Դավ մի հարցэл ու ավարտենք Սերժ Սարկիսյանին անդրադառնալով։ Սերժ Սարկիսյանը 3 տարի անց հարցածույց հար տվեց Arnews-ին, հաղագին երկար չոր, հետաքրքիր բաներ ասաց, խոսեց ներքաղաքական եւ ռազմական թեմաներով։ Հիմա այլ տեղեկություն կա, որ նորից պետք է խոսի երևի ընդհանրում եմ Երուսի դեսկով։ Ինչ տվեց Մեսրոս Սարգսյանի տված հարցազրույցը Արարատակ։ Օ Սերսարսյանի հարցազրույցը Իրանանում շատ կարևոր մի տեղեկություն բացահայտեց, որը բացատրում է Հայաստանում տեղի ունեցած process-ների մարտահրավարական կողմը։ Նա իր հարցազրույցի առաջին 10 րոպեում նկարագրեց, թե ինչը Հայաստանում տեղի ունեցած և ծարած բազմաթիվ պատրանքներ, իլյուզիաներ եւ ֆեյքեր, որոնք որ միտումնավոր որոշ բևերների կողմից ստեղծվել են։ Նա ասաց, որ հրաժարական տարուց առաջ զրուցել է Կարեն Կարապետյանի հետ եւ կարա կարապետյանին հարցրել է. արդյոք վարչապետ Կարեն Կարապետյանը պատրաստ է ստանձնել Եգրի ղեկը։ եւ իր հավաստմամբ Կարեն Կարապետյանը պատմեց, որ այո, նա պատրաստ է։ Սուրս Սարգսան all sorts-ը դեռ հենց է պատասխանել, ուզում էր լսել եւ դրա վրա հիմնված հրաժարական տվեց։ Հետագայում Կարեն Караպետյանը հրաժարվեց իր պասնացի, նրան, դրամար, այդ խոսքից, այսքան փաստացի ՔՀԿ-ն չառաջածրեց նրան։ Գուցե հրաժարվել է դրա համար, այլ թե կնա զվել չառաջածրվեց։ Տեսեք, երեւի է սա մասին ճիշտ կռնի Վորսեր Սարգսանը խոսի, բայց քանի որ ես բազմաթիվ այլ աղբյուրներից նաև այդ տեղեկությունը ունեմ, ես գիտեմ որ Սերս Սարգսանը ամբողջ ֆրակցիան ՀՀԿ-ի կանչել էր եւ խնդրել էր, որ նրանք ա կոնկվի արկեն Կարեն Կարապետյանի թեկնածուանը երբ որ այն առաջադրվի վեց հաստանավոր օրինակ Միհրան Պողոսյանը եւելի Որոշանձին դեմ էին Կարեն Կարապետյանի թեկնածուանը Սերս Սարգսյանը անձամբ խնդրել է բոլորին եւ բոլորը համաձայնվել էին վեց շաբաթ հետո Սերս Սարգսանը բոլորին կանչել ու ասել է որ Կարեն Կարապետյանը հրաժարվել է առաջադրվելու իր ցանկությունից այդա տեղի ունեցա Վիգեստոյց քանիտո առաջ առաջադրային ուրիշ մեկի առաջադրային ասկին այլընտրանքի իրենց համար նկար բաշխանան։ Ուրիշ մեկը կարվ, որ համաձայն էր դա ամեն ինչին։ Հարցը նրանն ուམ་, որ հրաժարական տալուց առաջ Սերսաքսյանը քննարկել էր հարցը Կարեն Կարապետյանի հետ, իսկ տալուց հետո պարզվեց, որ Կարեն Կարապետյանը պատրաստ չի իր խոստումը իրականացնել։ Այս սրան մասին էր Սերսաքսյանը։ Այսինքն հանրապետականները նախընտրեցին վարչապետ դարձնել իրենց այսպես ասած չխզբզած ծրագիրտին ըստ ոմը նախ բոլոր հանրապետականներն են քարի արել մի քանի հոգի ակավի արել Նիկոլ Բարշինյանը օկտեմբերին ըստ ոմը ստեղծված իրավիճակում նրանք այլ ընդրանք չեմ տեսել parzapes որովհետեւ իրենց թվում էր որ Սերս արքսանը կգնա կգա Կարեն Կարապետյանը եւ օրինակ բելառուսական սցենարով ամեն ինչ կընթանա բոլորիս համար անհասկանալի պատճառներով Կարեն Կարապետյանը հրաժարվեց իր խոստումից Լավ, որ ընդանելյան, շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Կարծում եմ առիջ կունենանք էլի ավելի հետաքրքրություն խոսելու, եթե մինչ այդ պետություն պետականություն ունեցած լինենք։ Դուք ասում եք, որ պետականություն չունենք, չէ՞։ Դե, յուրը դեր պահպանվում են, որ որ բնորոշ պետականությունը բնորոշ բաներ, գործիքներ, բայց դե ֆակտո մենք պետություն չունենք Հայաստանում, բոլոր process-ները հիմնականում կառավարվում են Թուրքիայի կողմից, դերելës որոշակի մասով Ռուսաստանից։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Հիշեցնեմ, մենք զրուցում ենք adekvat միաբանության ղեկավար Արթուր Դանելյանի հետ։ Կհանդիպենք